Կպաականները հետահայաց վստահեցնում են, որ իրենց անձնական պաշտպանության համար չեն քրեականացրել վիրավորանքն ու զրպարտությունը։ Վիգեն Խաչատրյանը օրինակ պնդում է, որ երբեք չի օգտվել օրենքից։ Ինձ երկու անգամ ոստիկանությունը զանգեցին, որ ձեր հասցեին այդպիսի բաներ են ասել, ասի ես բողոք չունեմ, դուք ինձ ինչ եք ուզում, բայց ինչպես ասի, որտեղ այդ մարդը անդաստիարակային։ Անդաստիարակ սանձարձակ վարքը ինչու է շատացել, լրագրողները ԿՊԱԿ-ն պատգամավորից հետաքրքրվում են, մեղքի բաժին չունի իշխանությունը։ Ով բերեց, չեմ հիշում ճիշտ ասել։ Վերջին 10 ամիսների ընթացքում մոտ 1000 քրեական գործ է հարուցվել ծանր վիրավորանքի հոդվածով։ 51 մարդու վերաբերյալ մեղադրական եզրակացություն ուղարկվել է դատարան։ Կան ձերբակալվածներ, քրեական գործեր են հարուցվել այնպիսի մարդկանց նկատմամբ, որոնք Հայաստանում չեն ապրում։ ԿՊԱԿ-ն Վլադիմիր Վարդանյանի խոսքով հարուցված բոլոր քրեական գործերը կարճվելու են։ Կար բավականին բարձր մակարդակ, այսինքն հայանքը դարձել էր արդեն քաղաքական խոսույթի մաս։ Առաջեշտ են միջոցներ ձեռնարկել։ Freedom House-ի միջազգային իրավապաշտպան այլ կառույցների կոշտ քննադատություններից 1 տարի անց իշխանությունը որոշեց հրաժարվել օրենքի աղմկոտ փոփոխությունից, բայց ԿՊԱԿ-ները պնդում են, որ քաղաքական կամք են դրսևորել, ոչ թե ենթարկվել միջազգային հանրության ճնշումներին։ Կարելի է թողնել օրենքը ինչպես որ կա, կարելի է եւ փոխել, որովհետեւ դա այն խնդիրն է, որը օրենքով վստահության չի լուծվում։ Դա կոխված է մարդկանց դաստիարակությունից։ Իրավապաշտպանների պնդմամբ վիրավորանքի քրեականացումից հետո հայոյանքը երկրում ոչ միայն չի պակասել, այլև շեշտակի աճել է։ Կարնե Մանգասարյան, Նորա Շարբաթյան և Արմեն Ապրեսյան, Հայլուր։